Երկրից մեկ թոք շոուի ժամը եկել է, սա կիսաբաց լուսամուտներն է, բարի երեկո, ծանոթացեք այսօրվա թեմային։ Մեր գործընկերն է Պասադինա քաղաքում գործող LA Few Hair Clinic-ը։ 21-րդ դարում ճաղատությունը այլևս խնդիր չէ, երբեմնի խիտ մազերը հնարավոր ու կարելի է հետ վերադարձնել։ Այս հարցում ձեզ կօգնեն մազերի փոխպատվաստման նորագույն լուծումները։ Ժամանակակից տղամարդը չի կարող նման խնդիր ունենալ, վստահ են LA Few Hair Clinic-ում։ Անասուններից տվեցի, սակայն մի քոր գրոշ չստացա, ասում է 62-ամյա Վարդան Թադևոսյանը եւ սրտնեղում։ Վաճառել եմ անասուններս, իմ 10 տարվա աշխատանքը 1.250.000 դրամով 10 տարվա աշխատանքս։ Հա, հիմա ինձ փող չեն տալի։ Ոչ միայն բիզնեսում, այլև ընտանեկան հարաբերություններում Վարդանին կյանքը չի ժպտացել։ Վերջինիս խոսքերով կնոջ կատարած քայլը դավաճանությունից էլ ավելի էր։ Կնոջիցս բաժանվել է, որովհետև նա իմ տղա երեխայի գլուխը արհեստական վիշում արեց, սպանեց։ Վարդանի պարտապանից ունեցած պահանջների, օրձերության, անկատար երազանքի, զավակների եւ ներկայիս վիճակի մասին մենք կխոսենք երկրիթիվ 1 Talk Show-ի տաղավարում։ Համոզեց տարավ կիսաբաց լուսամուտներից ներս։ Ինչու 62-ամյա տղամարդը օրձերության չունի ընտանիք եւ չի կարողանում աշխատանքում հաջողել, փորձենք հասկանալ նրա հետ Վարդան Թադևոսյանն է մեզ միանում։ Բարի երեկո։ Պարոն Վարդան, դուք տարիների ընթացքում աշխատել եք, ուտակել եք, անասուններ եք ավելացրել, ինչու որոշեցիք վաճառել դա։ Ես պետքա գնեի դոմիկ, տնակ ու տնամերձ, որպեսզի ծածկ ունենան, տուն ունենան, չունեն, որտեղ աշխատել եմ, ընդեղ էլ ինձ տաս տվել են, մնացել են։ Վերջապես հասունացել էր կարծես թե այն պահը, որ ես պետքա կարողանայի, հերիքում էր, բավարարում էր, որ այդ մի մասը ծախեի, տնամերձը կառնեի, դոմիկներ արդեն խոսացած էր, որ պետքա առնեի։ Որքան գումարի մասին էր խոսքը և ինչ անասուններ էիք վաճառում։ Վաճառել եմ և կով, և ցուլիկներ, և հորթեր։ Հա, 7 գլուխ անասուն։ Վաճառել եմ այն պայմանով, որ սեպտեմբեր ամսվա վերջին գումարս պետքա հատկացնի։ Վաճառել եք երբ? Վաճառել եմ հունվար ամսին։ Սեպտեմբեր ամսվա վերջին 21 թվականի։ Պետքա նախ հստացել էր, որ իմ գումարս պետքա տա։ Ես էլ իմ հերթին արդեն տնամերձը ճարել էի տվյալ գումարի սահմաններում և տնակը։ Հա, որոշել եմ այս տարեկից վերջապես իմ ծածկն ունեմ, իմ 10 տարվա ձգտումին հասնում է արդեն, եկավ հասար սեպտեմբեր ամիսը, չկա, փողը չկա, հոկտեմբերին կտամ։ Եկեք հասկանանք ինչ պայմանավորվածություն եք ունեցել նախ և առաջ։ Մեր պայմանը նենց ա եղել, որ անասունը կտանի, գումարը կհատկացնի սեպտեմբեր ամսվա վերջին։ Լավ։ Ես էլ համաձայնվել եմ։ Իսկ ինչ էիք անելու այդ ընթացքում ամբողջ հունվարից մինչև սեպտեմբեր։ Ես աշխատանքի մեջ եմ, անասուններ եմ խնամում, ուրիշի անասունները, մեկն էլ իմը, տվյալ անասունների հետ։ Իսկ այդ վաճառքը դուք եք նախաձեռնել, գնորդ գտել իրեն, թե ինքը ձեզ համոզել է, որ ծախեք իրան։ Վաճառքը ես եմ նախաձեռնել, իրան ես ճանաչել եմ դրանց 2 տարի առաջ, հա, միտեղ աշխատել ենք Ուրցազոր գյուղում, Արատի մարզի Ուրցազոր գյուղում, իր ընկերներից իմացել է, որ ես անասունները վաճառել եմ։ Հեռախոսով զանգել այնտեղ, ես կառնեմ, բայց ես պայմանով։ Փողը կարամ տամ, ուրեմն սեպտեմբեր ամսվա վերջին։ Ես էլ համաձայնվել եմ։ Իսկ այդ վճարման պայմանը որևէ փաստաթղթով ամրագրել եք, թե ոչ։ Չէ, զուտ վստահության։ Մենք հանդիպեցինք ձեր ներկայիս գործատուի հետ, հասկանալու համար իրավիճակը, նաև զրուցելու առհասարակ, թե ինչ է տեղի ունենում։ Տեսեք, թե ինչ էր նա պատմում մեզ։ Իր ուզած գումարը տվել են, ինչ որ ուզել է տվել են, իրան չեն նեղացել, լիարժեք երեք խմել է, աշխատել է, Ուրցազոր որ աշխատել է, այս տղայի հետ աշխատել, իրան խաբել է, իրա հետ այս տղան ուղեղը կերել է, իմ մոտ էր երկրորդ տարին արդեն, զգում եմ, որ ասում է աշխատը արդեն բարձրացրու, ես իմ ինչ արա, 4 գումար է, որ իրան արձեր, ամեն ամիսը էլ է շուտ են տվել, պետք է ուզել է տվել են, այն նույն այս տղան զանգել է ինքը դաչայից, ուղղակի գալիս է, ինչ կլինի 40,000 իրան փոխտուն, ասեմ ինչի համար տան, Վարդան, քո աշխատավարձը խիտ տան,
բա ընկերս ա ուզում ա ես իմ համար խոտ պետք է առնի դուր խնդիր չկա դու ուզում ես կուպոնա ուզում ես տան պետրոսի փողոս դե տղեն եկել էր ընդեղ իրան իր այդ գերը խմել էր մեզանից գողտու դե խափելու բանի պահով ինչ պահով գնացի ջղայնացա ասեցի առանց ինձ իմ տարածքում իմ տան մեջ ուրիշ մարդ չբերես մանավանդ խմելու պահով հիմա ես իրան ողի տալիս եմ 150 200 գրամ մենակ երեկոյան գործից հետո իր մսով ճաշի հետ սոկի հետ ամեն հետ այդ արա դասը ինքը այդ իրան չի խանգարում ինքը խմում իր հաց ուտում քնում կարա չարաշայ իմ մոտ չի չարաշայ կարա չարաշայ ուրիշ տեղը լսել է որ թողել են յայլաներում բանում չարաշահելա ինքը կարծես բոլոր կողմերից ներկայացրեց ձեզ գործատուն եւ որ ժամանակին ալկոհոլի հետ սերեկ ունեցել չարաշահելու հիմա էլ ոնց հասկանում եմ Խմում եք հասուտելուց։ Հիմա խափել է ձեզ թե չի խափել, որովհետև ձեր ներկայացնելուց մենք լսում ենք, որ դուք պայմանավորվել եք, համաձայնել եք, որ հունվարին տալիս եք 70-ներին, սեպտեմբերին ստանում եք վճարումը, բայց աս գործատուից հասկանում ենք, որ ձեր գլուխը կերել է, բառացի մեջբերում եմ։ Դե ես վստահել եմ, հիմա եկել է սեպտեմբերանից է չի տալի փողը։ Ինչ է ասում։ Հա։ Հոկտեմբերին։ Հոկտեմբերին էլ անցավ, էլի չկա։ Հա, վերջին հաշվ ու մենք արճակած չենք խոսացել, միշտ հեռախոսով ա եղել։ Խոսակցությունները, հա, բա չեն տալու։ Իսկ չի ասում 70-ներին ինչ ա արել, մորթել ա, վերավաճառել։ 70-ները ընթացքում օգոստոս ամսին արդեն կովը մորթել ա, ինձ տեղյակ պահել ա։ Հա։ Հետո ցուլերը սարից բերել ա, կապել ա բտման, որպես կանոն տենց են 70-ները էլ է անում։ Ես էլ ավաճառել, վաճառել 70-ները։ Գիտեք, ստեղ շատ հետաքրքիր իրավական մի քանի հարց կա, որը որի դեպ մեծ մասը կարգավորված չի։ Նախ, որպեսզի հասկանանք խափելա թե պարզապես քաղաքացիա իրավական գործարքա, կարևորը ինչա տեղի ունեցես, դրա համար էի հարցնում, համոզում մեր չէր համոզում եւ այլն։ Ես կարծում եմ, ընդամենը քաղաքացիա իրավական պատասխանատվություն պետք է կրի, բայց գիտեք, 70-ների կենթանիների հետ կապված մեր երկրում օրենսդրությունը շատ թերի է։ Դա ի դեպ կենթանիների իրավունքների պաշտպանության տեսանկյունից էլ։ Հիմա այս դեպքում կենթանու մասին չկա կարգավորում սեփականության օբյեկտա, թե ոչ, դա տարբեր երկրներում ի դեպ տարբեր են մոտեցումները։ Բայց մեզ մոտ ուղակի չկա, սակայն կա կարգավորում կենթանու կողմից պատճառված վնասի մասին, քաղաքացիական օրենսգիրքը ասում է սեփականատերն է պատասխանատու, այսինքն դա մեր երկրում ես դիտարկում սեփականության օբյեկտ։ Այսինքն ստեղ տեղի ունեցել արքու վաճարկ, որը որ չի ձևակերպել գրավոր, տեղի ունեցել բանավոր գործարք եւ պարզապես մյուս կողմը գործարքի պայմանն է խախտել։ Ըստ այդմ պետքա դիմեք դատարան, դիմել եք։ Ոչ, ոստիկանություն եմ դիմել։ Եթե կան ապացույցներ, կարող եք էլի դիմել դատարան, գումար ուզել, բայց դա ցավալի է, որ ձեր ապրանքը, այսպես ասած, կենթանին արդեն ինքը ոչնչացրել է, գուցե ու հատուցում կստանաք, թե ոչ, չեն կարող էս բանը ասել։ Բայց որտեղից մեզ այդ տեղեկությունը, որ ոչնչացրել է, եթե իհարկե բացի ձեր պնդումից մենք այլ ապացույց չունենք։ Խնդրում եմ, պարոն Վարդան, ինձ ասեք, ինչի գնացիք այդ գործարքին։ Եթե չկար ուրիշ գնորդ, վստահ եմ կար նույն այդ գործատուն ու մոտ աշխատում եք։ Ես ուրիշի չեմ դիմել։ Ինքն է զանգահարել ինձ, որ լսել եմ 70-ների ծախում ես։ Չէ, այնպես չէ, որ այդ 70-ների ձեռքը կրակն էիք ընկել, չէ, հանգիստ կվաճառեիք։ Ինչի գնացիք այդ գործարքին, որ հունվարին տալիս եք 70-ները, սեպտեմբերին նոր վճար եք ստանում ու գլխացավանք։ Որտե՞ս է աշլանը, ես արդեն կարողանայի տնամեր ձառնեի։ Ոուսը գիններ պատճառը, եթե տեղում վաճառեիք էժաներ, միշտ այնց է լինում, երբ որ տարաժամկետ այդ վճարումով են վաճառում, մոտիվացիան լինում է գինը, այսինքն այդ պահին, եթե կանխիկով մեկը գար, այդ ձեր նշած թիվը չեր տալու, մտածել եք թող մի քանի ամիս ուշտա տանի օկտագորցի մորթի վաճառի, չէ՞, կամ ինչ որ ուզում անի, ինձ շատ գումար տա, այդ է եղել ձեր շահագրգռված։ Իմացել եք գները։ Իմացել եմ։ Ես այդպես էլ չլսեցի, որքան գումարով եք վաճառել։ 1.250.000։ 1.250.000 դրամը այդ 70-ների համար միջին գիներ, բարձր գիներ, ցածր գիներ։ Միջին, նույնիսկ ասեի, թե ցածր։ Այստեղ մի կարևոր պատճառ ասեմ, թերևս ինչու եք դուք համաձայնվել։ Մեր մասով ասեմ, ամեն մարդ չէ, որ կարող է մյուսին շահագործել կամ բերել իր դաշտ, որպեսզի տվյալ դեպքում անձը զոհականացվի կամ խափվի։
ամեն մարդ իր շահագործողի տեսակը ունի, քանի որ մյուս կողմին չենք տեսել, բայց տեսնելով ձեզ կարելի է նրան բնութագրել, լավ համոզող, գնում գալիս է, բերում է այն դաշտ, որ նրանք կարող են առանձին խմել և գործարք ընկնել, որտեղ գործատուն տեղյակ չի, չէ՞ որ գործատուն ասեց, երևի թե խաբելու պատճառով գողտու հանդիպել էին, և օղու շուրջ ուրեմն բանակցություններ էին վարել։ Կար նման բան։ Սանդերնի ամտության արդյունքն է։ Ես ասեմ ձեզ, ուրեմն այդ խմելու պահը եղել է մինչև գործարքը։ Մինչև գործարքն էլ համոզել է ձեզ։ Չէ, այդ մասի խոսակցություն չի եղել։ Ես որոշում եմ ունեցել վաճառելու հունվար ամսին։ Իսկ ինքը իմ մոտ եկել է դեկտեմբերին։ Ահա, դա ձեր գործարքի նախապատմությունն է, այսինքն որպիսի լինի գործարք, մարդը գնում է, գալիս է, լավ խոսում է, ձեր վստահության դաշն է մտնում, ձեզ համոզում է ու դուք չեք էլ զգում, ոնց եք միջինիս ցածր գումարով համաձայնվում։ Մի լումա մինչև առ այսօր տվել է թե չէ։ Ուրեմն ինձ տվել է 130 տուկ խոտ։ Եվ որքանով է մեկ տուկը հաշվել, բայց դա նախնական պայմանավորվածության համաձայն է, թե փոխվելա պայմանը։ Մենք որ արդեն բախվանք, ես զանգում եմ իրանացնում, այս պայմանասները սոված կմնան, երկու կողմն են, հա, բայց ես խոտ կտամ 1000 դրամով, տվյալ գումարից 1,250,000-ից դուրս ենք եկել 125 տուկ խոտ։ Իսկ 1000 դրամը թանկ էր, թե 125,000-ը դուրս ենք եկել։ 800-ից 1000 դրամ է, Տիկին Մեհրաբյան, ասեմ ձեր հարցի պատասխանը ես, մեկ դուքի գինը։ Դուք ոստիկանությունում հաղորդում կամ դիմում եք տվել, տվել եք, որքան գումարի է ձեզ վնաս տվել։ 1,250,000, ունդեղ նշել եմ, որ նորից ինձի խոտ է տվել 1000 դրամով, մի տուկը 1000 դրամ, տվել գումարից դուրս է եկել։ Այսինքն 1,125,000 ստացվեց, հա, այդքան գումարի պահանջեց։ Իսկ այդ խոտը տալը ոստիկանության դիմելուց հետո է եղել ընթացքում, թե դրանից առաջ։ Խոտ տալը, հա, աշնանը, հոկտեմբեր ամսին։ Այսինքն ոչ մի ոստիկանության խոսակցություն սպառնալիք, դուք այդ ժամանակ չեք վարել, որ խոտը դու գոնե խոտը տուր, թե չեք բողոքեմ։ Չէ, այդպես խոսակցություն չի եղել։ Եկեք շարունակենք լսել գործատուին ներկայիս Վարդանի, որովհետև նա մեզ համար հետաքրքիր բացահայտումներ էր անում։ Ես իրան մենակ ասի, ինչ անում ես, արա, ես էլ եմ անասուն ծախում, մեզ ավաճարը կգա, իմ անասունը կծախեն, քոնը էլ հետը կծախեն, Նիսյա մի տուր տանեմ, ասի ես իմ սեփական եղբորս Նիսյա չեմ տա։ Ինչ չէր ասել, կնոջս էր ասել, էն իմ ընկեր Արայիկը, քո ամուսին Արայիկի ձեր ազնիվ տղայա, վերջ էդ ապրանքը տվես տարավ, ահակին միլիոնից ավել տվես տարավ, անասունների քանակը ես գիտեմ, որ պետի եղել ա, տվե տարել ա, երկու հատ ցուլ ա տվե տարե, մարդ ամսին վերջին, որ դուրս է գալի դաշտ, էլ դրան ծախ չես անում, այդ նույն երկու ցուլից էլ այդ քաշի ես եմ ունեցել, ես ծախել եմ այդ երկու ցուլը հոկտեմբերին 1,000,000, բայց ինքը այդ երկու ցուլը մարտ ամսի, որ էլ ծախ չէր անելու, հետև ինքն էլ պահելու էր, գնալու էր, տվել է 500,000, այդ տվել դրան, հիմա էլ չի կարում հետ վերցնել, այդ զանգում է երկու ամսով անհասանելի, մի օր վերցնում ասում է մի խանգարի, որ չեմ վերցնում, ուրեմն չզանգես ինձ, սենց տվեց թաղային միլիցարություն, դեզին ֆրսին, դեսկոմ, մենքոմ, ծուսմոնք իրանից վերցին, նրանից չեին վերցում։ Հիմա տեսեք, գործատուն, որը վստահելի մարդ է երևում, խոսք ունի, բանականությամբ, չի կարողացել ձեզ համոզել, բայց այն մեկը առանց լուրջ փաստարկի ձեզ համոզել է, այսինքն դուք այսուհետև այս պատմությունից դուրս կգաք, կավարտեք, խմիչքը կթողեք, դա պարտադիր։ Տեսեք, շուկայական արժեքից նույնիսկ ավելի բարձր է եղել գինը մարտ ամսին, փաստորեն անասուններին վաճառել եք, բայց որոշները մնացել են ձեզ մոտ, հա, ձեր խնամքին։ Հա, ես երկու կողմ պահել եմ։ Դուք էլ խոտը, սնունդը, մնացածն ամեն ինչ ապահովել եք, նա չի վճարել։ Ունովար իմ խոտով երկու ամիս 55 օր ես պահել եմ այդ անասները, որ արդեն իրան էր վաճառած, դե լավություն… Հետո բայց ի վերջո հանձնեցիք իրեն։ Մարտի 26-ի տարել անասունները։ Սա լավություն չի, սա միամտություն է, սա ձյուրահավատություն է, սա ուրիշ բան կա, այս մարդը իր նկատմամբ ենթադրաբար էլի ամեղության կանխավարկածը պահելով իմ կարծիքով խարդախություն անողի,
ունեցել է համակրանք, իրար հետ խմել են, ըստ հավանականության նա հյուրասիրել է, ըստ հավանականության տպավորությունն է թողել ավելի հեղինակավոր մարդու եւ իր ազդեցությունը, այն որ ասում են վստահությունը չարաշահել է, եղել է այս դեպքում։ Գիտեք, նորմալ կլիներ, ես ինչի տվեցի մանրամասն հարցեր, թե որքան է խոտը, ինչը, այդ դեպքում եթե ես գուցե մի թեթև անհամաձայնություն ունենանք փորձագետներով, բայց ամեն դեպքում, երբ չունես գումար, չես կարողանում, բոլորս էլ այստեղ նստածներս ունենք պարտավորություններ, մեր նկատմամբ էլ ունեն պարտավորություններ, որոնք որ լուծում են այսպես. Գիտես ինչ, պարտավորությունը շատ է, կարող է մի մասը եւ ինչ որ գործողությունով ցույց ես տալիս, որ մի մասը կատարել ես պարտավորության։ Երբ դու ի սկզբանե գիտես եւ ինձ թվում է, թե մեծ հաշվով ավելի շատ հակված եմ, իհարկե անմեղության կանխավարկածը էլի պահենք, ենթադրում եմ, որ անձը ի սկզբանե գիտակցել է, որ ի վիճակի չի եւ մտադրություն էլ չի ունեցել, որովհետեւ երբ որ փաստական հանգամանք ենք ճշտում, որ կովն արդեն իրացվել է, բնականաբար իրացումից առաջացել է որովիցե եկամուտ, եւ եթե այդ եկամուտը չի ուղվել, գոնե մասը դրա, ենթադրենք ես լսեի, որ 10,000 դրամ բերեց այդ առաջի կովը մորթելուց հետո տվեց, ես կասեի, որ այո, հանցակազմը բացառվում է, մարդը դե հիմա ուրիշ պարտքեր է ունեցել, ինչ է, բայց այդ ամեն ինչի մեջ, որ չի գտնում, կա, եւ դուք սրան տեղի եք տվել ձեր, այ հիմա պետք է վերադառնա Մարիամի ասացին, որ խմիչքի պատճառով է, որ ձեզ թվացել է, թե այն օղի հյուրասիրողը ավելի լավն է, ավելի ազդեցությունը մի կողմ չունի, եկեք դա հիշենք, եւ երկրորդ կողմում կանգնած մարդուն դուք նկարագրում եք այնպիսին, ինչպիսին ձեզ ներկայացրեց մի կողմը, թե իրականում ինչպիսին է նա, ինչ պատասխաններ է տալիս ու ինչ շարժառիթներ է ունեցել, մենք կիմանանք հենց նրանից, դադարից հետո։ Elevated Living Realty. Մեր 15 տարվա փորձը կօգնի ձեզ բացել երազանքների տանդուրը։ Փորձառու մասնագետները կգտնեն տունը և կձևակերպեն լոնը շուկայում լավագույն պայմաններով։ Նոտարական բոլոր ծառայությունները ևս կատարվում են տեղում։ Elevated Living Realty. Մեր մասնագետները կտրամադրեն նաև խորհրդատվություն թաքսերի ձևակերպման հարցում։ Թակելով մեր դուրը, դուք կբացեք ձեր երազանքների տանդուրը։ Elevated Living Realty. Միացեք Հրաչ Մուրադյանին սոց ցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը Սաբաց լուսամուտներից ներս ու դուրս։ Կնքված անկնիկ գործարքը 2021 թվականից մինչ այսօր հանգիստ չի տալիս կողմերից և յուրաքանչյուրին։ Նրանց բոլորին մենք այսօր փորձել ենք լսել։ Սա կիսաբաց լուսամուտներն է, վերադառնում ենք տաղավար։ Հիշեցնելով, որ դուք էլ կարող եք դառնալ ծրագրի մասնակիցը, զանգահարեք խմբագրություն կամ օգնելու համար մեր հյուրերին կարող եք այցելել մեր պաշտոնական կայք kisabatslusamutner.com։ Եվ վերադառնալով տաղավար, առաջարկում եմ լսել նաև մյուս կողմին գնորդը, անասունների Արայիկ Ասատրյանը պատասխանել է մեր լրագրողի հարցերին։ Անասունները մարը, որ պետք է տամ հոկտեմբերի վերջ գումարը, 6 հատ, լելա էր ինչ, մոզիներ, ծուլ, 2 հատ, ընդհանուր էլելա 1,200,000 դրամի ապրանք։ Ինչ է ծախում, ասեց ավելի լավ արի տամ քեզի, մեկանիսյա եմ տալի, ուրիշ եմ ուզում տամ, ասի տուր ինձ, ասեց ավելի ուրախ, որ քեզի տամ, մինչև հոկտեմբերի վերջ գումարը տալը, խոզեր են ճարել, նորմալ գնով, ասի Վարդան ջան, եկա պտի գաս մեր գյուղում, մնաս, ես իր համար տեղ էի ճարել, դոմիկ էի վերցրել, որ պտի գար, ասեմ կլնի այդ խողը մի ամսից, ես դաժե 2 ամիս շուտ, ժամանակից խողը տալիս է իրա, կլնի խոզ առնենք, մեկա գալու ես ստեղ, խոզ առնենք, խոզ պահենք, ավելի լավ, նատել հելը ուրախացավ, հելա երկին կիչավ, ավելի լավ, որ խոզ ես առնում, հարց կարոջան, տուր առ, ինքը գումարի չափն էլ գիտեր ինչքանով պտի առնեի, եկա որ հոկտեմբերի վերջ որ պտի գա մեր յուղում ապրելու,
Ես արդեն խոզեր առել եմ, իրեք ամիսա ծախս եմ դրեբերեն։ Բայց ես չեմ գալի իմ փողը դուր, հիմա ես ինչ անեմ, ես ո՞նց անեմ։ Գումարը 1,200,000 դրամի մասին էր, հիմա մնացել է 770,000 դրամ։ Ես իրան վերադարձնեմ, ես իրան անասուն եմ հետ տվե, խոտ եմ հետ տվե հողից դուրս գալու համար։ Ժամանակից շուտ ես փողը ուզեցել եմ տամ, ասել է խոզ առ, խոզ առել եմ, եկել է ժամանակը, որ պիտի գա մեր գյուղում բնակվելու, ասում եմ գումարը դուր, ես չեմ գալի, ես հո իմ դրած գումարը չեմ բանի, կցեմ ջուրը, որ իրա փողը տամ։ Ինչի եք փոշմանել? Որովհետև այն դոմիկը, տնակը, որ ես հիմա արդեն առել եմ իմ գործատուի, ուրեմն, օգնությամբ, սկզբում պարքային վերսի առել եմ, հետո աշխատել եմ, աշխատավարձիցը սպահել եմ։ Այդ գործողությունը ինքը պետք աներ օգոստոս ամսին, դոմիկը պետք աներ, այդ մարդիկ կար, ես չեմ էլ գնացել այդ դոմիկի առևտուրին, ինքն է գնացել, իր ընկերոջ հետ պայմանավորվել են, տվյալ Գուրգենի դոմիկի վաճառողի հետ, որ օգոստոս ամսվա վերջին կգան դոմիկը, փողը կտանք, կտանենք։ Ախր դուք, որ ամեն ինչին ի սկզբանե հեշտ համաձայնվել եք, այս մարդու մոտ այդ տպավորությունը կա, որ փասոն ինքը ինչ ասի, դուք կհամաձայնվեք։ Երբ որ օգոստոսը չի, հոկտեմբերն է, դուք ինչ-որ միտեղ փոշմանում եք, արդեն ձեր պայմանավորվածությունը այն էլ բանավոր, գրավոր չի էլի, որ մատը դրած գնանք, այն էլ բանավոր, հիմա երկուսիդ էլ դրելա վատ դրության մեջ։ Օգոստոս ամսին 700,000-ն էլ էլի մի հատ բացատրեք, այդ ինչ էր ասում, 7 մնացելա 750,000։ Ո՞տից բացել, ի՞նչ է հետ տվել, որ մնացել։ Ո՞տը հանում է։ 125-ը գրել է ցուցմունքի մեջ ոստիկանության 130։ Այդ ուրաստանասուն եմ հետ տվել։ Էդի մեր ինչն է, տարել ասար, այդ 7-ը գլուխ որ վաճառել եմ իրան։ Այդ էրիջը, բայց այդ գումարի մեջ ուրեմն գնահատվել է 150,000։ Սարից բերել է, ինձ ասում է 300,000-ը դառել այդ ապրանքը։ Իմ էր ինչ։ Ընդունել ես։ Ընդունել եմ, չէ, անասունը վեկալել եմ, բայց գնին համաձայն չեմ եղել։ Դե համաձայն ես, թե մարդը, որ ասում է 750,000 եմ պարտք, դու ո՞նց ես համարում, 750-ը պարտք, թե ինչքան, ինչքան։ Իմ անասունը տարել է, 6 ամիս հետո բերել է, 150 տարել է, 6 ամիս հետո բերել է, վրա 300,000-ը տարել է։ Անասունը հատկություն ունի մեծանալու, գինը թանկանալու, չգիտեմ, սեռահասուն դառնալու, այդ հարցերը ո՞նց է, դու կիմանաք։ Բայց միևնույն ժամանակ, եթե մենք այդ հարցերն ենք քննարկում, հստակ ասված է, որ այն ցուլիկները, որոնք վաճառվել են 500,000-ով, այն օրը, երբ որ տարել են, երբ որ պետք է արդեն արոտավայրում լինեին ու ծախս չկար, ձեր գործատուին եմ մեջ բերում, արդեն 1,000,000 դրամ էր, եթե հաշվարկի այդպես է, ուրեմն պետք է արվեր բոլոր կողմերից նույն տեսակ հաշվարկ։ Գործատուի ազատության սկզբունքով չափորոշիչ չկա, պլյուս հիմա մյուս կողմն է ասի, հիվանդ էր, չգիտեմ, տեսեք, կենթանին առավել եւս գյուղատնտեսական շատ պրոբլեմատիկ, նեղ մասնագիտական գիտելիք պահանջող սեփականության օբյեկտ է։ Այսինքն այսօր կարող է 1,000,000 դրամ արժենալ մեկ գլուխը, չէ՞։ Մի գիշերվա ընթացքում այնպիսի մի վարակով վարակվել, գինը իջնի, դրա համար ինչու՞մն է խնդրանքը մեր հորդորը ու նաև օրենքի պահանջը գրավոր ձևակերպել բոլոր պայմանները, որովհետև նույն ձև, սենց ասեմ, իրավապահներին եք, չէ՞, դիմեք, կամ ենթադրենք դատարան։ Դուք ասելու եք, ճիշտ եք ասում, իմ ապրանքն է, գումարը չի տալի, վերադարձնում է նույն հաշվարկով, պիտի վերադարձնի, բայց չունեք հաշվարկի վերաբերյալ ապացույց, նայել ասելու է, դե տարել եմ, պահել եմ, կերակրել եմ, դեղ եմ տվել, փող եմ ծախսել, ստեղ մի փոքր ոչ մեկ բացի ձեզնից հասկացողներից մի գործարքի, որտեղ պարզվում է, որ ինչի համար որ դուք սկսում էիք գործարքը, իսկ դա հիշեցնեմ, տնակն ու տնամերձն է, բացարձակ դա չի դառնում, ստացվում է ձեզ, ձեր ընկերը, սեղանակիցը առաջարկի արել ձեր իսկ գումարով գնել խոզեր, խնամել խոզերին, բիզնեսում ներդրում անողը դուք էիք լինելու ձեր գումարով, բայց այդ գումարը դուք ուրիշ բանի համար եք ուզել։ Ո՞նց ստացվեց։ Ինքն ինձ առաջարկել է խոզերի պահով։ Ահա։ Ես էլ համաձայնվել եմ։ Բայց քանի որ օգոստոս ամսին, արդեն օգոստոս ամսին, որ խոստացել էր դոմիկը պետք է առնի, այդ իմ գումարով, անասունների գումարից պետք է այդքանը առնել օգոստոս ամսին, ու դոմիկը տեղափոխվեր իրանց գյուղ, որ ես ապրելու տեղ ունենամ։ Այսինքն դուք փոշմանել եք գործարքի ավարտից 1 ամիս առաջ։ Պարոն Մուրադյան, կներեք, ինքը չի փոշմանել, ինքը մեկնաբանում է իմ կարծիքով, քանի որ ժամանակին գումարը չի ստացել, որ ժամանակը սեպտեմբերն էր։ Ինքը ասում էր դոմիկը պետք է առնեի օգոստոսին։ Այո, դա եմ ասում։ Փուլերով է եղել։ Ժամանակը փոշմանել։ Տեսեք, ժամանակը ես նկատի ունեմ, հունվարին տալիս ենք անասունները, չենք տվել, մարտին ենք տվել,
գումարը ստանում ենք սեպտեմբերին, ճիշտ եմ, երբ որտեղ սխալվեմ ինձ ուղեք։ Այո, հետո խնդրելա մի քիչ երկարացրել եմ։ Հա, բայց մինչև դա, դուք գործարքի մասին եք խոսում, խոզերի հետ կապված։ Այո։ Նա գնում է այդ խոզերին։ Դա երբ է, որ ամիսն է եղել։ Հուլիս ամիսը։ Միևնույն ժամանակ օգոստոսին նա ձեզ համար պետք է գներ տնակը։ Սենց էինք պայմանավորվել, այո։ Բայց քանի որ չգնես, դուք ձեր հետաքրքրությունը խոզերի մեջ կորցրեցիք, այսինքն իհարկե պարտավորությունը, այսինքն բայց ամեն դեպքում եկեք, այստեղ կա հանդիպական պարտավորություն, հասկացություն։ Մենք պետք է հասկանանք, իրականում հասկանանք, որն էր սկզբինը, որն էր հետոն, այսինքն այդ ով էր սկզբից ինչ անում, դա չունենք գործարք, բայց ամեն դեպքում դուք մեկնաբանում եք, որ կորցրեցիք հետաքրքրությունը խոզերի մեջ, քանի որ ինքը չգնեց դոմը։ Որովհետև ես զանգել եմ, զգուշացրել եմ, դոմիկը ծախում են։ Պարոն Օրիջանյան, եթե էքսպերտի աչքով նայենք, ձեր այս պահի գործատուն, ու մոտ դուք աշխատում եք, տեղյակ էր, որ դուք գնում եք, և հասցնում էր այդ ժամկետում ձեզ փոխարինող մեկը գտներ, թե այդ մասը ձեզ չեր հետաքրքրում։ Մինչև դեկտեմբերի մեկը, իմ այսօրվա գործատու հետ պայման կար, որ ես պետք է աշխատեմ մինչև դեկտեմբերի մեկը։ Սենց ենք պայմանավորը, այդ ժամանակ ինքը սուտա խոսում, հոկտեմբերին պետք է գար, ես պատասխանատու մարդ եմ, ես չեմ կարա հոկտեմբերին թողեմ անասունը, այդ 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 պատասխանատու մարդու մասով ուզում եմ հասկանալ, դուք մի գործատուին թողնում էիք առանց աշխատողի և մյուսին անում լավություն։ Ոչ, ես չէի գնալու, բացառվում է դա։ Չէի գնալու, մինչև դեկտեմբեր ամիսը։ Նշում էիք այս գործատուի մոտ պետք է աշխատեիք մինչև դեկտեմբերը, ունեիք նախնական պայմանավորվածություն, որովհետև դեկտեմբերին իրատղան նոր բանակից գալու էր։ Իսկ ինչպես կմեկնաբանեք այն հանգամանքը զրույցի ընթացքում, որ նա ասում է ձեզ առաջարկել էր ավելի շուտ տալ գումարը, դուք հրաժարվել եք։ Շուտ ասում, տեսի։ Լրիվ սուտ էր, դա։ Սուտ ասում։ Լավ, քանի որ մենք չսահմանափակվեցինք այն չափաբաժին հարցերով, որի պատասխանն արդեն լսել ենք, Արայիկ Ասատրյանին շարունակեցինք հարցեր տալ։ Հաճախ զանգում, դաժե սպառնացել է, ես էլ ձայնագրություններ ունեմ, այդ իր համար շատ վատ է, որ կգամ գոմտել կվառեմ, տունտել կվառեմ, խնդիրը մեջ ասնեմ, ինչն է պատճառել է։ Ես դրանից վնասներ եմ կրել դաժե իրա չկալու պատճառով։ Ես 1,200,000 պետք է տամ իրան, 1,400,000 եմ տվել առ այդ խոզերը։ Ես սարում եմ էլ է պահողջել է աշխատողի եմ տվել տըլը, որ երկու ամիս պահ ինքը դրա մասին լավ իմացել է, ես ասել եմ, կեր եմ առը իմ ջեբից դրեպը, դրանք ով եք բերելու փագի։ Ինքը բան ավել գումար է ուզում, ինչ արում, ասում է իմ անասունը հետ ես տվենձի, որպես բան, պահելու դիմաց։ Ես մինչև վերջի օրներել ես մի ամիս առաջել իրա այդ ջերմ խոսակցություն, բարև բայլու, զանգ, իրան դեղ են, իրան դա սրել են իմ դեմ, շեֆերը, բերմայքերը, սրել են իմ դեմ, որ ինքը գումար չի տա քեզ, կխափի, որ խափողի, ոնց եմ ժամանակի շուտ զանգել եմ, ասել եմ արի գումարը տար, ենթադրում եմ իրան չեն համոզել, որ չկա մեր գյուղում, իսկ մնա իրանց մոտ աշխատի, ձեր չի տալ իրանց, որ հելներ իրանց մոտից գարի մոտ։ Նոր բան ենք լսում, որ հա տեսեք գործատուի մասին կամ նրա հասցեին ուրիշ բան է ասվում, որ կողմերից մեկը այս հարաբերությունների վատարացման հենց նա է, բայց որպեսզի այդ սպառնալիքի մասին խոսակցությունը ուղղակի չանցնի, մենք խնդրեցինք այդ ձայնագրությունները տրամադրել մեզ, որը գտնվում էր նրա տիրապետության տակ, նրա ցանկությամբ մենք դա հրապարակում ենք, եկեք տեսնենք, թե այդ ինչ ձայնագրություններ են, որտեղ դուք իբրև սպառնում եք նրան։ Ուրիշ բանը ասեմ, չեմ ասի քեզի քեզ կարա, դե դու իրավունք ունես այդպես բան անես։ Ունեմ։ Հաստատ ունես։ Ես կարամ վրեժ խնդիր ելեմ։ Դու ոնց կլնես։ Ես վրեժ խնդիր ունելու երկու տեղ ունեմ։ Հա, գասկոն գոմս տունս պաժարտաս, հա։ Բա վրեժ լուծեմ, մեր իմ 10 տավա կրտինքը ոնց կլի որ է։ Դե քեզ ու ասը կրտինքը չենք տալի, պես բան ասող էլ էլ է։ Մի 10 տրել գսի, արո։ Ինչա։ Հա, դու տես չէիր խոսատել, արա դու քեզ ներկայացի։ Լսի։ Մարդ եղի, մարդ եղի։ Կայնեսը կհելնեմ, դու քեզ կասեմ կայնի։ Գիտեք ինչ, այս զրույցը սադրիչ բնույթ ա կրում, ըստիս մասնագետները երևի կվկայեն դրա մասին։ Եվ երկրորդը, պարոն Վարդան, դուք ինչպես եք գնացել այս գործարքի, երբ այս կծիկը, խառը, այստեղ նստած փորձագետները հազիվ են
գլուխ բերում, դուք ոնց եք, ինչի վրա եք վստահ եղել, մանավանդ, որ մեկ-մեկ էլ սիրում եք հացի հետ ինչ-որ բաներ օգտագործել։ Այստեղ հա գլուխ բերելու բան չկա, ես ձեզ պարզ ասեմ, այս ձայնագրությունը լսելուց իմ մոտ տպավորություն ստեղծվեց, որ կոնսուլտացվել է ընկերը եւ բնականաբար այդ ձայնագրության արկայությունը ընդհանրապես պետք է որպես հիմնավոր կասկածին գումարվող մի բան լինի, որովհետեւ իմ ներքին համոզմամբ այստեղ գործ ունենք քրեայիրավական գնահատականի ճիշտ տալու հետ, որը որ ոստիկանությունում կդժվարանան իմ կարծիքով, որովհետև այո, կոլեգաներիցս էլ անգամ նույն տաղավարում նստած հակված ենք երկու տարբեր կարծիք ունենալու, բայց ես քանի ավելի շատ եմ խորանում, քանի ավելի շատ տեղեկություն եմ ստանում այս գործի մասին, այդքան ավելի շատ եմ համոզվում, որ արկայն քրեա իրավական գնահատականի արժանի իրավահարաբերություններ։ Մենք նույն տեղում չեն, նույն բան լսում ենք, իսկ ինձ մոտ հակառակը, ես ինչքան շատ եմ լսում այս ինֆորմացիան, քաղաքացիական իրավական վեճի է ինձ։ Տեսեք, շատ լավ է, որ մեր կարծիքները տարբերվում են, բայց գիտեք, խնդիրը իր համար ինչն է լինելու ընդհանուր առմամբ, տեսեք, այս վեճերում պարոն Մկրտչյանը կհավաստի։ Սահմանը թե քաղաքացիական իրավական, քրեա իրավական այնքան փոքր ա ու վերջնական ոչ, նույնիսկ դատարանն է, եթե որոշում կայացնի, մենք մեր համոզմունքը չի փոխվի, բայց մեկը մեկին խանգարում են։ Այսինքն, եթե մենք հիմա գնանք քրեայիրավական ճանապարհով, շատ հնարավոր է բաց թողենք հայցային վաղեմության 3 տարին, դուք գիտեք չէ, ինչքան երկար են այնտեղ քննում։ Իսկ եթե հիմա քաղաքացիական դատարան հայցադիմում ներկայացնի մեր հյուրը, ինքնըստ ինքն քաղաքացիա իրավականացնի, այսինքն եթե դիմեց դատարան, վարորդն իրականացնող մարմնի համար ամենահեշտ ձևը սոցիալական բաղադրիչը չմոռանանք, ի վերջո դատարան դիմելու համար 3% պետք է պետական դուրս վճարի, հայցը գրելու խնդիր ունի, իսկ քրեայիրավականով հարցը կլուծվի ավելի արագ եւ վաղեմության խնդիր չի առաջանա այն դեպքում, երբ որ որոշումով կհաստատվի, որ հայց ներկայացնելու իրավունքը կվերապահվի։ Այստեղ խնդիրը քաղաքացիական հայց ներկայացնելն է միայն նախ կասեցնում, ինքնըստ ինքան է դա մեծ երես միջուրը մբռնում է, ազատվի։ Հիմա տեսեք քրեականով, բայց տեսեք այստեղ խնդիրը ինչումն է, իմ կարծիքով դուք մի քիչ ունեք Ստոկհոլմյան սինդրոմ, որը որ զո հանդիսանալով դուք համակրել եք ձեզ այդ վիճակի մեջ գցողին եւ անգամ այն ամեն օրվա հաց տվողին անտեսել եք, մտածել եք այս այա հաճելի մարդ է եւ դա քննարկելով եկանք, բայց ոչ թե անտեսել, այլ այլ պայմանավորվածություն։ Տեսեք, բոլոր դեպքերում ես կարծում եմ, որ հարցը ունի կրկնակի ուսումնասիրման կարիք, որտեվ դուք չեք ասում, թե ոստիկանությունը վերջի ինչ որոշումը կայացրել, քրեական հետապնդում իրականացնել, չիրականացնել, որովհետեւ ես ավելի քան վստահ եմ, համոզված եմ, որ ձեր դիմումը պետք է հանցակազմի բացակայությամբ մերժված լինի, որ չիրականացնել եւ առաջարկեն, չէ՞, դիմել դատարան։ Ենթադրում եմ, որ դա պետք էր բողոքարկել, որովհետեւ այս տեսանյութը, այս հեռախոսազրույցները, որոնք որ ես լսում եմ, իմ մոտ տպավորություն է ստեղծվում, որ անձը ի սկզբանե միտում չի ունեցել անգամ 1,200,000 դրամից 10,000 դրամը դրամով ձեզ տալ եւ ըստ պարտավորության չի էլ կատարել, այսինքն այն որ խոտն է տվել, այն որ կովը էժան վերցրել է, թանգի տեղ հետ է տվել, դրանք հենց հակառակը ավելի շատ հիմնավոր կասկածը հիմնավորում են, որ 150,000 դրամի տարած թեկուս վրեն փողել է դրել, թեկուս ինչ էլ արել, բերում 3, դուք չեք ուզել այդ 300,000-ը, դուք ուզել եք փողը, չէ՞, դուք չէ կովը տվել եք մտածելով, որ էլ կով չունեք, պետք է ունենաք փող, բայց երբ որ ձեզ կով փողի փոխարեն բերում են, խոտ են տալիս, բերում են ձեզնից տարած, անասունն են հետ տալիս, այս պարագայում էլ դուք չեք ստանում այն, ինչը որ պայմանավորվել է գործարքով, հետևաբար ձեր նկատմամբ անազնիվ վարվելու, խարդախելու ռիսկը արկա է, եւ քաղաքացիական իրավականի դեպքում թույլատրելի է կողմերի համաձայնության պայմանագիրը լուծել ու ապրանքը հետ ստանալ, այսինքն մենք պայմանագրի հետ գործ ունենք, ըստեղ ընդհանրապես բանավորվում են հետ առնվազն տարբերակները երկուսի դել ընդունելի է, կարծում իրավախորհրդատվությունը մենք արդեն կշարունակենք տաղավարից դուրս, որը
բաց խաղակարտեր այնուամենայնիվ հակառակ կողմի համար էլ չի դառնա, թե ինչ կարելի է անել կամ ինչ մարտավարությունը լինելու Վարդանի կողմից ցանկության դեպքում։ Ինչու է Վարդանը 62 տարեկանում մենակ, ինչու է նա ասում, որ կինը արել է մի բան, որ դավաճանությունից էլ ավելի վատ է, եւ ինչու է այս մարդը օրծերության կրկին կին մանգալիս, եկեք հասկանանք դադարից հետո։ Մեր գործընկերն է Փասադինա քաղաքում գործող LA Few Hair Clinic-ը։ 21-րդ դարում ճաղատությունը այլևս խնդիր չէ, երբեմնի խիտ մազերը հնարավոր ու կարելի է հետ վերադարձնել։ Այս հարցում ձեզ կօգնեն մազերի փոխպատվաստման նորագույն լուծումները։ Ժամանակակից տղամարդը չի կարող նման խնդիր ունենալ, վստահ են LA Few Hair Clinic-ում։ Վաթուն երկու ամյա Վարդանն ասում է, որ ընկերն իրենից համոզեց ու տարավ անասունները, ու մեծացրել էր, կուտակել ու պատրաստում էր վաճառել տուն գնելու համար։ Նա այսօր մեր տաղավարում է։ Սա կիսաբաց լուսամուտներն է, հիշեցնում եմ, այս տաղավարում հայտնված մարդկանց դուք հնարավորություն ունեք օգնության ձեռք մեկնելու, այցելելով մեր պաշտոնական կայք և կատարելով առցանց նվիրատվություն kisabatslusamutner.com։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք միասին, մենք վստահ կարող ենք ավելին։ Պարոն Վարդան, մեր նկարանոց խումբը նաև ծանոթացավ այն պայմաններին, որտեղ դուք ապրում եք, և եկեք տեսնենք ինչպիսին են դրանք։ Դեկտեմբերի 2-ից ես բնակվում եմ ստեղ, այս դովիկում, այս տնակում սնվում եմ այս սեղանի մոտ, ինչ որ խաճայկա սեփում է, իրեփացը ես ուտում եմ, ինչ որ սնվում եմ, ինչի մեջ որ սնվում եմ, հատակին են ադրած, ցանհանգույց ունեմ, լողանալը ոչ ամեն օր, հա, ունեմ թեր, նավարայինի վրա ջուրը մշտական կա, մի տեսակ տակ, ընդեղ էլ կա, խաճայկա ես բերում եմ, մի կերպ լողանում եմ։ Այս անկյունը իմ բարախլոնա, կլադովկայի պես ասենց, ինչ կա, գոմիշորերը, տունը տակացնում եմ այս վարարանով, նախորոք ամրանը, նախորդ ամրանը, ես վարելիկը պատրաստում եմ իմ ձերերով, քնում եմ այս մահճակալին, որը ինձ օգնության կարգով տվել են իմ գործատուները, շորերս դնում եմ սրա մեջ, ինչը որ ունեմ, այդքան շատ չունեմ, հա, կախիչ մախիչ դերը չի ստացվել գումարի չլնելու պատճառով ստեղծեմ, դրսի շորերը ո՞րը գիտի, որտեղ ո՞նց եմ դնում։ Պարոն Վարդան, ինչու է 62 տարեկան տղամարդը մենակ առանց ընտանիքի, կնոջ, երեխաների, որոնց ունեցել է։ Ես բաժանվել եմ 92 թվականին, 7 տարի ապրել եմ Մոսկվայում, հետո մայրիկիս մահվանկապակությամբ եկա, գնունու շուկայում էի աշխատում, Երևանում կարողացան տուն առնել, շուկան եկամտաբեր էր, կարելի ասել։ Բայց բաժանությունն է ինձ հետաքրքիր, ինչի է եղել, է։ Ինչ է։ Բաժանությունը, կնոջ, ինչու է եղել։ Բաժանությունը առաջինը իմը ծնվել էր զույգ աղջիկ, ահա, երկրորդը նույնիսկ աղջիկ, երրորդ երեխան արդեն 92 թվականին տղա երեխա էր։ Ինչի զույգերը երկուսը ողջ չեն։ Չէ, մեկը մնացել է, մեկը մահացել է 4 ամսականում։ Երրորդ ծնունդը, տղա երեխա էր, նախորոք արդեն գիտեինք էխոյով, հա, այդ ժամանակ ինքը աշխատում էր 92 թվականն էր, խանութում, այդ ժամանակ հարցը չեքով էր, շատ մարդիկ կան, չէին գալի չեքով հարցի հետևը, դա մնում էր իրանց մի տեսակ եկամուտ, իր մորը լսելով, որ երեխան բերես, այդ աշխատանքից կզրկվես, այդ եկամուտից աշխատանքից կզրկվես, այդ մութ ու ցուրտ տարիներին խանութի աշխատող, հա, ես բազում դուրս չեկավ, ես էլ մի գեղեցիկ որ բանաները շփեմ սեղանին ու գնացիմ, մի տոպրակ շորվ եկար եմ գնացիմ, ինչ է որս էթում եմ։ Այսինքն նա ընդհատել է հղիությունը, որպեսի խանութում շարունակի աշխատանք ունենա։ Առանց ձեզ հարցնելու։ Առանց ինձ հարցնելու, ինքը բաց չլսող կլինի։ Ձեզ, պարոն Վարդան, այո, դա ձեր մեկնաբանությունն է, որովհետև տեսեք, այդ դրվագում բանալիները շփել սեղանին, դուրս գալ, գնալ, ոչ ընտանիքի հոր պահվածք է, այնտեղ կար ուրիշ երեխա նույնպես։ Երեխաներ։ Երեխաներ, այո։ Կարկին, որը ինչ որ հոգեվիճակում է, եթե ձեզ համար այդ գործողությունը բարդ էր, պատկերացրեք իրա համար ինչքան բարդ էր, ոչ պարզաբանել եք։ Էթող չաներ։ Աղջիկները քանի տարեկան էին, մյուս երեխան, որ գնացիք։ 85 տվի ծված, 86 տվի ծված։ Ալիմենտ մուծել եք այդ գնալուց։ Ոչ։ Ձեր երեխաների հետ որևէ կերպ կապ հաստատել եք։ Անպայման։
Երբ եք շփվել աղջիկների հետ վերջին հերախոսով, միշտ հերախոսով ուղակի։ Հա, միայն հերախոսով։ Ինչու հերախոսով։ Որովհետև ես չեմ ուզում ինձ երեխեքը տենան այդ վիճակում, որպես անասնապահ։ Պարոն Վարդան, իսկ մինչև անասնապահ լինելը ո՞վ է եղել։ Ձեր երեխաները կարծում են դուք ինչ եք աշխատում, չեն հարցրել։ Դե ոչ են հարցրել, ես իրանց օգնել եմ գնում շուկայում, որ աշխատում եմ, օգնել եմ երեխեքին։ Բայց այսօր արդեն հաղորդման եթերից հետո տեսնելու են, չէ՞, ճանաչելու են ձեզ։ Իմ երեխեքը։ Այո։ Բայց տեսնելու են հայրիկին հենց այն կարգավիճակում, որից խուսափում են։ Նախ անասնապահ ներողություն, բավականին ես նախ լսել եմ, որ բարձր է համեմատաբար վարձատրվում։ Երկրորդն ոչ մի աշխատանք ինձ թվում է ամոթ չի, եկեք մոռանանք, հա, այդ ենթադրենք չլսեցինք։ Պլյուս դուք տեսեք, դուք ի՞նչ եք ուզում։ Ես գիտեք, ումից եք դժգոհ, ինքներդ ձեզնից թե շրջապատից։ Դուստրերից դուք գնացել եք, կարծես այդ հարցը թերի է։ Գույքային շահ եք հետապնդել ձեր սեփականությունն ա վաճառել, դժգոհ եք, բայց դե դուք էլ առանձնապես չի հասկացվում, ով ընդեղ ինչ ա արել։ Հիմա ընդհանուր որպես ձեր կյանքի այսպես ամփոփում այս տարիների, ինչն ա խնդիրը, որ միշտ թերի ա ձեզ մոտ ամեն ինչ։ Ինքը դժգոհ է նաև նրանից, որ կինը պետք է աշխատեր և պահեր ընտանիք։ Այն դժվար տարիներում։ Ինչու է գնացել կինը այդ քայլի, երբ նա ունի արդեն երեխաներ, ուրեմն պետք է հասկանալ, որ լավ վիճակում չի եղել նա։ Դուք փոխանակ օգնեք իրեն այդ հարցերում։ Դուք թողնում գնում եք, ամենահեշտը գնալն է, գիտեք։ Կամի վերջո, եթե նեղվել է, որ վիժել է, սաղմն ա, չէ՞, կորցրել, ծնված երեխա չի։ Առաջինը լիներ, կարող է հասկանանք, բայց երկու դուստր արդեն ունեք, գերադասում եք չծնված երեխային ծնվածներից, սերով պայմանավորված։ Այսինքն ընդամենը երեխայի սերն էր, որ դուք պատրաստ էիք հրաժարվելու երկու երեխաներից, պարոն Վարդան։ 8 տարի մենք միասին ապրել ենք, չենք ապրել։ Շուն ու կատու ենք եղել։ Հիվանդություն։ Մի տեսակ, ես անկեղծ եմ ասում, այդ պահը ոնց որ հենց մահանալն էր իմ հեռանալու։ Շատ լավ, դուք ասում եք շուն ու կատու էինք, բայց շարունակել եք ամուսիններ լինել, սեռական հարաբերություններ ունենալ, ենթադրելով, որ դուք կարող եք երեխա ունենալ։ Չեմ ասում պլանավորելով։ Չէ, պլանավորված չի եղել։ Պարոն Վարդան, գուցե այլ ընկերուհի եք ունեցել, առիթ է եղել ոչ։ Ոչ, ոչ, մեր ազգը ադնալու բան։ Հիմա կասի պարոն Վարդանը, որ ունեցել է ոչ միայն մի հատ ընկերուհի, այլ գուցե բազմաթիվ։ Իհարկե եկեք։ Աղջիկների հետ երբ եք վերջին անգամ շփվել։ Նոր տարուց առաջ, հեռախոսով։ Տեսեք, այն բոլոր կոորդինատները, տվյալները, որոնք դուք տվել եք ձեր ընտանիքի անդամների հետ կապված, որևէ մեկը գոյություն չունի։ Դա նշանակում է առնվազն ամիսներ առաջ դրանք անջատված են եղել, փոխված են եղել, իրենց չեն պատկանում, մի ամսում կամ երկու ամսում դրանք չեն փոխվում։ Դեկտեմբեր ամսին Քրիստիկս ինքն էր զանգել, հլա ես էլ ասել եմ, որ գա Մարտաշատ, բարես, քեզի պանիր կբերեմ, կողունեմ, էլի կթվում ա պանիր, խաջայկաց։ Քրիստիկին հեշ պահել է, այդ գնալուց հետո ինչ-որ օգնություն։ Հավո, այդ փոքր վախտը պիտի պահեք, էլի։ Բնակարանում եք թողել ձեր, Երևանում ասեցիք։ Կնոջը բնակարան է թողել։ Արտաշատ ենք մենք ապրելու ձեր։ Ձեր հայրական տունը, պարոն Վարդան։ Ոչ, քվարտիրա է, երկու սենյակ։ Ո՞ր է։ Հայրական տունը։ Այո։ Փոքր ախորս է։ Հա։ Իսկ Երևանի տունը, ո՞նց հասկանում եմ։ Ես վաճառել եմ։ Անհաջող գործարքի արդյունքում կորցրել եք այդ վաճառքից։ Ցեխ էի անի դնելու։ Ինչի՞։ Ինչի՞ արտադրամասը։ Ավտոմատի տուփերը որելնում են սև ապակիներով կամ պատի մեջ։ Այ դրանից է ուզում սարքել։ Իսկ պարոն Վարդան, երբ եք պատրաստվում այդ պանիրը տանել Արտաշատ։ Արտաշատ, պետք է գնամ պասպորտս փոխելու։ Ճիշտ է։ Այդ ժամանակ գրախպես Արտաշատ ապրում։ Երբ եք պատրաստվում։ Շատ հետաքրքիր հարց տվեց։ Ամսվա վերջին երևի։ Հուսան Քրիստիան կհանդիպի և ժամանակ կունենա այդ պանիրը ձեզանից վերցնելու։ Ոչ էք տողնեմ աղբորս մոտ կզանգենք գանք տանենք։ Գիտենք խնդիրը ինչումն է, տեսեք, մենք անդատ փորձում ենք մանրուկներից, մանրամասներից հասկանալ, թե որտեղ են կարող են լինել պատճառները, բայց պատճառները հիմնականում լինում են իրավական դաշտում, որքան էլ տարօրինակ լինի հանրային կյանքի զարգացման յուրաքանչյուր ոլորտում, խնդիրները հիմնականում լինում են իրավական դաշտի տիրապետել, չտիրապետելուց, դրա հիմնականում անկատարությունից դժվար է ասել կատարելությունից։ Եթե խոսենք կենթանիների մասին, անհասկանալի է ինչու ու ինչ օրս, մենք չունենք այնպիսի օրեզրական դաշտ, որով ցանկացած կենթանի գույք պարտադիր պետք է լինի վերահսկվող պետության
եւ մասնավորապես նաեւ դեպքերում համայնքի կողմից։ Ինչպես է ստացվում, որ մարդիկ կարող են ունենալ օրինական պահանջներ կամ այդ թվում նաեւ երեխաները հորից կամ մորից եւ դրանք նույնպես լինեն այդպիսի իրավիճակում։ Եվ ինչու մենք չկարողանանք կարգի բերել, դուք պատկերացնու՞մ եք ինչքան դեռ այսպիսի դեպքեր 10 տարի լսել ենք, այդքան էլ կլսենք։ Ես նախնական զրույցից գիտեմ մի բան, որ դուք դեռ պատրաստվում եք նոր ընտանիք կազմել, կին ունենալ, նոր կենցաղ սկսել, միշտ գործատուի կնոջ հույսին չեք լինելու, որ նա ձեզ համար կերակուր պատրաստի ու ձեր բաժինը տա։ Այդ գործում ձեզ առաջին հաջողություն եմ մաղթում, ոնց հասկացա, խանգարում է ձեզ տունը, այդպես եք համենայն դեպս ասում, կամ տարածքը, որտեղ պիտի ապրեք։ Պարոն Վարդան, ես շատ կուզեմ այսօրվա թողարկումը դուք կողքից նայեք որպես հերոստատիտող, ոչ որ որպես մարդ, որը դա արել է, այլ մեկ մարդ, երրորդ մարդ, ով դա կաներ, մտածեք ինչ կերպ դուք կվերլուծեիք նրա արածը։ Ես հուսով եմ, որ դուք կարողացել եք ձևավորել չեղած հարաբերությունները երեխաների հետ ձեր, թողնել գնալուց հետո, եւ ես հուսով եմ, որ նրանք ձեզ կարողացել են որպես հայրիկ այդ բաց թողնված ժամանակից հետո նույնիսկ ընդունել։ Ամենայն առողջությունն եմ ձեզ մաղթում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն բոլորին ուշադրության համար, այսպիսին էր կյանքը կիսաբաց լուսամուտներից ներս այսօր, առողջ ու երջանիկ եղեք, մենք դեռ կհանդիպենք, անպայման ցտեսություն։